5.7 թոր ու 4 ծոր ունի 80-ամյա Անգերս Թումանյանը։ Իր կյանքն առանց նրանց չի պատկերացնում, ինչպես չի պատկերացնում առանց այս ջրամբարի։ Դավիթբեկի ջրամբարի հիդրոհանգույցը նոր առաջաձորում պետական աջակցությամբ կառուցվել է 10 տարում։ Գործարկման առաջին օրվանից հենց Անգերս Թումանյանն է տնօրինում։ Սա բոլորիս հայտնի չայի զամին է։ Դավիթբեկից մինչև աղվան է, այս տարածքը կոչվում է չայի զամին, դա թուրքերներին առաջտեն ստել, դա կոչվում է գետի արտ։ Ասում եմ մարդը որտեղ, ասում եմ հենա գետին արտը մոհոնձանում, կամ կարտոշկա է վարում, գետին արտ, ասենք այս զորն վեր կոչվում է գետին արտ, չայի զամին։ 68 թվից նստել եմ ստեղ, զուտ մեր գերեզմանը չպղծելու համար, որ թուրքը չմատնիստը, որովհետև 4 կողմից թուրք էր, Շարնուխինա, Աղբոլաղնա, Շամսուզնա, Կոստկալաղնա, բոլորը թուրք էր։ Սա էլ մաթևոսյանական մի ծմակուտ է, որի տերն է, ապրում է իր ստեղծածով ու հսկում լճի անդորը։ Գիշերն անգամ զգում է վտանգն ու արագ գործի անցնում։ Գալիս են, ուտում են, խմում են, խմում են, դանակահարում են, կրակում են իրար վրա, հիմա ես պահում եմ, կռվում եմ, քշերը ժամը 3-ին, որ մի հատ լույս եմ տեսնում մի տեղ, այնտեղ, վեր եմ գնում, նստում, նավակահասնում ընդեղ, բռնում, բերում։ Այցելուները ոչ միշտ են գալիս բնությամբ հիանալու, շատ հաճախ որսագողեր են հայտնվում և էլեկտրական հոսանքը գործի դնելով ոչնչացնում Անգերսի բուծած ձկներին։ Մի քանի տեսակներ, կարմրախայտը, արծաթագույն կարպը և սիգը վերացել են։ Քչերը գիտեն, որ թասի ոլորաններն ու մինչև Սիսիանի զանգերն ընկած ճանապարհի շինարարությունը ևս Անգերսն է ղեկավարել։ Այսօր Դավիթբեկի ջրամբարի հիդրոհանգույցի անվտանգության ծառայությունն է նրան վստահվել։ Ուզում էին ինձանից վերցնել, արդեն շնչահեղ ձեյերում, ոնց որ իմ պահած, պաշտած երեխան, գրկում սենց ամուր սեղում եմ պահում եմ, առավոտի սիրիկով որ նստում եմ բալկոնում, նայում եմ ու նայելուս չեմ կշտանում, ասում եմ այկնի, բա որ ես մեռն եմ, ով է նայելու իմ փոխարե, այ այդքան տարված եմ ես բնությունով։ Տեսքը կանչող է, խորությունը մեծ, լողալն արգելվում է, մինչդեռ զգուշացումը անտեսողներ են լինում և գրանցվում են դժբախտ պատահարներ։ Մի խնդիր էլ կա, հանգստանալու եկողները հաճախ մոռանում են վերացնել կերած խմածի հետքերը, այդ գործով ստիպված զբաղվում են հայրիկի մոտ արձակուրդ եկած արդեն թոռնատեր աղջիկները, հպարտ է իր ժառանգներով, բայց մի առանձին քնքշությամբ ու մեծարանքով է խոսում տիկնոջ մասին, առանց որի ինքն այս ամենին չէր հասնի։ Ես սիրել եմ մի աղջկա, առել եմ, ինչ եմ էր, սիրում եմ ու ինչ ասես, ի պատիվ նրան ես պատրաստ եմ անելու։